Տեսեք, մենք ունենք պատերազմող տարածաշրջան։ Իրանը բալիստիկ հրթիռ է ուղարկում, Իսրայելը պաշտպանվում է։ Իսրայելն է ուղարկում, Իրանը պաշտպանում, մեր հարևանների վիճակները լնայ։ Ադրբեջանը հատուկ համակարգ է սարքում։ Մեր ԱԱԾ շենքի կողքը մի հատ տղա ջինսերով շպրտում է, էտա մեր անվտանգությունը այսօր դառը, ժողովուրդ ջան։ Կուկուրուզը ինքը ուտի, մեկը ԱԱԾ շենքը վառի։ Ուժեղ երկիր է նա, որ դու 8 քայլ առաջ գիտես քո երկրի իրական վտանգները, որ դու Թուրքիա սովորած մարդկանց չես բերում կողքդ, ուղարկում Թուրքիա հետ բանակցելու։ Ուժեղ երկիրը իրական անվտանգություն ունենալն է, որ չի հասնում մարդը մինչև ԱԱԾ շենք, եթե տենց միտք ունի։ Ոչ թե ընդդիմության հետ կապված, ասի կլինի լայք չանեք։ Մարդիկ արդեն որոշել են, անգամ իրանց հարցումներով 50% էին առաջ հավաքի, հիմա երկու անգամ քիչ են իրանց հարցումներով։ Էդի նրանից է, որ ժողովուրդը լուրջ առաջնորդ է ուզում։ Ուժեղ, նորմալ գործ անող։ Ու դա բոլորովս իրար հետ պետք է այդ պայքարի մաս կազմելով հասնենք դրան։ Ու վստահ եմ, կհասնենք։ Ուժեղ Հայաստան։